Հարցը Արցախյան հիմնախնդրի մասին է։ Ավելի ճիշտ այն իրադարձությունների մասին, որոնք տեղի են ունենում վերջին օրերին, շաբաթներին։ Ինչքան գիտենք, թե Թուրքիան, թե Ադրբեջանը, թե իրար հետ միասին, թե առանձին, արդեն բավականին ավելացրել են թե իրան զինավարժությունները և թե հակահայկական հրետորաբանությունը։ Հաշվի առնելով այն, որ հայկական կողմը բանակցությունների ոչ թե նոր ֆորմատ էր, այլ նոր ընկալում էր առաջարկել, ադրբեջանական կողմը ըստ երևույթի չընդունեց այդ ընկալումը և հնարավոր է դա ընկալեց որպես, չգիտեմ, կարող է հայկական կողմի թույլություն։ Հարցս հետևյալն է, որ փուլում ենք հիմա գտնվում բանակցություններում և այն թեզերը, որոնք մենք առաջ ենք բերում, դա թեզ համար մեկ ավելի բաց և ավելի հստակ հոսակություն տանել, և երկրորդը Արցախի Հանրապետության վերադարձը բանակցային սեղանի շուրջ։ Ինչ վիճակում է, շնորհակալություն։ Բանակցությունների ընթացքում իհարկե բոլոր այն խնդիրները, որոնք խանգարում են հետագա բանակցություններին, կբարձրացվի։ Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բանակցային սեղանի շուրջ վերադառնալու թեման չկա մի հանդիպում, որտեղ չի քննարկվում, որի ընթացքում չի քննարկվում և չի հետապնդվում, և ես նախորդ հարցերից մեկինի պատասխան ասացի, որ մենք բանակցությունները վարում ենք Ստեփանակերտում մարտի 12-ին անվտանգության խորհրդների համատեղ նիստում հռչակած սկզբունքների շրջանակում։ Այսինքն չի կարող լինել բանակցային մի որևէ խոսակցություն, որ այդ շրջանակում չլինի։ Հետևաբար բոլոր հանդիպումներում այդ հարցը քննարկվում է, ինչ վերաբերվում է, թե ինչ փուլում է գտնվում, դա մեր բանակցային դիրքորոշումն է, մեր բանակցային դիրքորոշումը չի փոխվել, և ինչ փուլում է գտնվում Ղարաբաղի հարցի կարգավորումը, գտնվում է 25 տարի բանակցային փուլում, ինչ վերաբերվում է Ադրբեջանի ձեր նշած մեկնաբանությանը, ես գիտեք, այդ Ադրբեջանը ինչ մեկնաբանություն տալիս է, դա իր մեկնաբանությունն է, մենք ունենք մեր մեկնաբանությունը, և ես այդ մեկնաբանության վերաբերյալ ասացի, որ Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը ի վիճակի է պաշտպանել իր ինքը իրեն, իր շահերը, ինչպես դիվանագիտական, այնպես էլ անհրաժեշտության դեպքում առաջնագծում, և այս ընթացքում մենք դա ապացուցել ենք և կշարունակենք ապացուցել։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը բնականոն զարգացման փուլ են մտել, և նաև, երբ որ ուսումնասիրեք 100 փաստնոր Հայաստանի մասին, կտեսնեք նաև, թե բանակաշինության ոլորտում ինչ գործողություններ են արվում, և ես ուզում եմ ասել, որ նաև այստեղ քաղաքական աջակցությունը խորհրդարանի շատ կարևոր է, և այն քննիչ հանձնաժողովը, որ ստեղծվել է ազգային ժողովում, այդ քննիչ հանձնաժողովի ստեղծման և գործունեության կարևոր նպատակներից մեկը մեր զինված ուժերի հետագա զարգացումը խթանելը և արագացնելն է, և այդ զարգացումը առավել արդյունավետ դարձնելը, որպեսզի մենք համոզվենք, որ մեր անցած տարիների պատմություններից արել ենք ճիշտ հետևություններ, և այդ ճիշտ հետևություններին հետևել են դրանից բխող ճիշտ գործողություններ։